Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ, եթերում նորից ղդիկ շոուն է։ Նախ ուզում ենք շնորհավորել իգական սերի ներկայացուցիչներին, մաղթելով նրանց անփորձանք ծառայություն, ուժ, եռանդ։ Ես դու լավ ուրիշ տեքստ ես կարդում ես համբարեն, լավ, ես էլ եմ ասում, մի բան ինչ։ Լավ, թե ես ասում, ասում։ Այսօր մարտի 8-ն է, ես սրտան շնորհավորում ենք բոլոր իգական սերի ներկայացուցիչներին, մաղթելով նրանց գեղեցկություն, ջերմություն։ Արա Թոմասի, բա դե Սարա, ինչ ջերմություն, ախպեր, լավ ամնատը չես ասում, երկու շաբաթ էլ հազակ ու գրիպ ընդգրի։ Այն դենը, դու մի ուժ էլի այդքան դեպիլ ես, Սարա, դու պետի աղջիկ ծնված են այդ առաջ։ Չի այդ տավա, որքես Facebook-ով կտտեի տանեի թուն է յարը։ Լավ, ոչ համբալ կենթան, ոչ որայա։ Հիմա հիվանդ երեխայա, ոչինչ, կմեծանա գլզմի երեխա։ Շարունակեք, մեր կողքից անպակը սեղեք, երջանիկ եղեք, առողջ եղեք, ձեզ լիքը փող ու ժպիտ, մեզ էլ այդքան հունից մի հանեք, էլի, աշկա, տենումա, սիրտա, ուզումա, Թոմասի դու կարաս էք աստում արդը։ Հիայ համբալ, ոնց ոլ գրգրվար ահագիկ, կարող ես եթե մեկ հատմը չանաս։ Դենո, կարաս ասս էս պահին ինչ են մտացում, ստ առով ասկսը։ Չէ, ինչ։ Կարջ ասս սիկտի է։ Ոպշմ ժողովուրդ, այսօրվա թեման կանայք ու աղջիկներն են, ու տենց մարտի 8 միամսյակ, ոպշմ, խնդրում ենք ամեն ինչին նայել հումորով, չնայած շատ բաներ կան, որ ցավոտ իրականությունն են։ Անցանք առաջ։ Արա Բենո, ջոգել ես տոների ժամանակ տղեկի դեմքին նայում ես, որ չես ջոգում, այդ ծաղիկները նվեր են տանում, թե պանի խիդա։ Արա Թոմասիկ, պանի խիդա ասիր մի հատ անեկդոտ հիշարը, իրեք ընկերուհի որոշում են մարտի 8-ին գնան խմելու, արմ էդ մեծ շշով արագ են վերցում պիվով, միվով, էթում են գերեզմաներ խախան տեղ ոպշմ, մտ քարի վրա նստում են ու սկսում են խմել, ախպեր, խմում, արպում են, ամեն մեկը մի փոշ ծաղիկ վեկալումա, էթում են տում, արա հաջորդ օրը սրանց մարտիկ ոպշմ, հաստատում են իրար, մեկը դիլխոր ասում է, արա կնիկս աշկի սնձի դավաճանում, ասում է ինչից իմացար ախպեր, արա ասում է երեկ եկել էր տուն, հետը մնաց բուկետ էր բերել, ինքը հարբած մեռած, բուկետի վրա էլ դրած էր ընկերոջ կողմից, արա ասում է հորս սարև, ասում է տոպ տոշնի իմ կնիկն էլ, ասում է բուկետ էր բերել, վրեն նույն ձևի դրած էր ընկերոջ կողմից, սերորդ ընկերը ձեն չի հանում, արա ասում է հը, ինչ կա, քո մոտ ինչ կա, արա ասում է սուսը գյոթը լմի մոտ լրի որ է վիճակ, ասում է խի ախպեր, արա ասում է իմ կնգա բուկետը մի հատ եկամեց բուկետ էր, վրեն է սև լենտով դրած էր ընկերների կողմից։ Լավ նրապե, արա ես երեխեն հորը հարցնում, ասում է պապա, բա մարտի 8 հորացույցի վրա խիա կարմիր գույնով նշած, որ ասում է տղա ջան, էդի մեր արյան գույնն է։ Ասում է լավ լուր տղաների համար, միջև մարտի 8-ը տոմսերը 75% զեղչվել են, թռեք խոպան։ Արես մարտի 7-ի իրիգունը, կնիկը մարտուն մի զույգ թազան ասկի ա տալի, ասում է կնիկ ես խիտը բիր, ասում է կյանք ես եսի վեգալ, վաղը մարտի 8-ը անձի նորմալ նվեր կարնես է։ Սաբարանցի նորոյին ասում են կարաս մի հատ կանացի տոն ասես, ասում է ոչ չեմ կարա, ասում են դե աս, ասում է պարվի ուլերը։ Ես կնիկը մարդուն ասում է կյանքս կարաս մի հատ ինձ ենց նվեր առնես, որ ոտս թեթև սեղմեմ ու սնց սլաթը մի անգամից զրոյից հասնի հաուրի, ասում է հա կյանքս կշարքես ուզում կարնեմ։ Ես ընգերը ոպշում էթում է մարդի 8-ին ընգերու հուտուն, իրեք հատ վարդ հատանում հետը, մտնում է ներս, աներն ու զորքաշնել են նստացելում, ես մի հատ վարդը տալիս է ընկերուհուն, ասում է կյանքս էսի քեզ տոնը չնորավոր, են մի վարդը բերում տալիս է զորքանչին, ասում է զորքանչ էսի քեզ տոնը չնորավոր, բռում նայում է աներոջ, ասում է աներ ջան, ես մի վարդն է քեզ, արա ասում է վատ ես, արա ասում է անձի քեզ ծաղիկ տալի, արա ասում է լավ հա պակաս ագարկեն է դու չես։ Ես մարտի 7-ին ոպշում զոլքանչը գալիս է հեսուտուն, գիշերը պտի մնա, մարտու կնգա կողի սպալնում է էլի քնացելում, գիշերը ոպշում պարկում են քնելու, ես կնիկը մարտուն ասում է կյանք ես բավաղի իմ համար ինչ ես անելու, ասում է մամմայի տեմ քունելու։ Մեկ են զոլքանչը կողի սենյակից գալի դուրը բացում, մտնում ասում է էդքան ասում ես մի օր չտեսանք։ Մարտի 8-ին մարտը մտնում է տուն, կնիկն ասում է կյանքս ինձ ի՞նչ նվեր ես բերել, ասում է Grand Candy-ի փղիկ եմ բերել, ասում է բա ուրա, ասած շլվարի ջեբերը հանում է, ասում է էսի ականջները կնջիցն է տեղաշորի մեջ կտենաս։
ուտին ընկեր ընկերուի ոպշում սրճարան նստած են ելնում, սա աֆիցանտին գալիս ասմա, ինչ եք ուզում, ինչ եք պատվիրում, ստագան ասմա մի հատ դարը կոֆե, ասմա իս ձեր ընկերուհին ինչ կխմի, ասմա իմ արյուն նա խմում, իմ արյուն։ Ես նկարը ցուցա տալի կակոյ պրիվետ, տակոյ ատվետ վիճակը։ Կալենդար հատուկ տղաների համար։ Նայում ես, բայց ամեն դեպքում սարսափելի է։ Միացրեք եք աստիճանից։ Ըս մարտի 8-ից շնորհավոր, ես քեզ իսկ սիրում եմ։ Ես ընկերանգերո չհարցնում ես մապես, տոների կապակցության լապշի աղջիկ եք ինի ինչ ես նվիրելու, որ հարասում արը լավ ենգեր, ասում է լավ աղջիկ չկա հիմա ապե, ասում է ճիշտ ես ասում հենա քուրդ վար օրինակ։ Մարդի ութի օրը տղեն գալիսը տուն, ասում է կնիկ, ես բոլոր աստղերը քեզ եմ նվիրում, ու երկաթի վեդրոյով տալիս է կնգա գլխին։ Ես կնիկը մարդուն ասում է կյանքս արի կլնես տոների կապակցությամբ, ինձ ավտո առել իմ համար, ասում է համ կշեմ, կսովորեմ, համ էլ աշխարը կտեսնենք, ասում է որ աշխարը, էսի թե մյուսը աշխարը։ Մարդի ութին մեկը մի հատ աղջիկը առաջարկություն անում, ասում է Թուրիկ ջան, ասում է կլիկ ես տեղ հրավիրեն, գնանք մի քիչ զրուցենք, բան սուրճ կխմենք, ասում է կներեք, բայց ես ձեզ չեմ ճանաչում, ասում է նույնիսկ ընդհանուր ծանոթներ չունենք, մա Հիտլերին գիտես, ասում է ոչ չգիտեմ, ասում է դե դավայ գնացինք։ Մարդի ութին ոբշում գիշեր ժամը 12-ին ընկերը զանգում անգերուհուն, ասում է բարև կենթանի, տոնը շնորհավոր, սարճիկը ներված, ասում է իխ ես ինձ կենթանի ասում, ասում է դե կյանքս չկողմնորոշվեցի, փիսիկ ասեմ, մուկիկ ասեմ, արջուկ ասեմ, ասում է դες մի անգամ ինձ ասի կենթանի էլի։ Ես ընկերը զանգում անգերուհուն մարդի ութ շնորհավորին, ոբշում խոսում պրծնում են, ես ընկերն ասում է բա կյանքիս ինչ նվիրեմ, ասում է կյանք ես դրանից չունեմ, կանացի զարդը 6 տար, ինչն է կրծքեր, ասում է չէ այդ դեմբիլ մատանի։ Մարդի ութին ոպշում մարդու կնիկ նոտբուքերով սեղան իր կողը նստած են էլնում, սկնիկն ասում է բա ինձ ինչ ես նվեր տալու, մեկ է մարդը նկարով նկ ծաղկ է բուկետ ուղարկում, ասում է լավնա բուկետը, ասում է ակյանքը սպասում է լավ սեղան կցեմ նշենք, մեկ է նկ ծինց հավի բուդ ու առաղի նկարավում։ Սկնիկը մարդուն ասում է կյանք, բա դու ես որ ինձ ինչ ես նվիրելու, ասում է անմորանալի սեքս, ասում է դե սպանի կելի սաղը տետեք նվիրում։ Սերկու ունգերուհի մարդի ութին խոսում են իրար հետ, ասում է ունգերուհին լոմկա է էլի, ասում է ինչ այլ է, ասում է սուս է, ասում է մարդը սնես լոմկեց ընձի, ասում է ինչ արևոր, ասում է այսօր առավոտ աստիայ մարդ, մարդի ութը, գոնը մի 5000 դրամ տուր, գնամ գեղեցկության սրահ, մի քիչ սիրուն անամ, մահանս 15000 տվեց, ասես նորմալ սիրունացի գոնե այդ ընիք։ Մարդի 7-ին ընկերը զանգում անգերուհուն, ասում է լսի աղջի, սրանից հետո ընձի մոռանում ես, էլա ես քեզի ոչ սիրում եմ, ոչ էլ սիրել եմ այսքան վաղ, մեկ էլ ես աղջիկն, ասում է կյանքս ինչ ուզում ես, ասա մեկա քեզիս միջև ապրիլի 7-ը չեմ նեղանալու։ Այստեղ են մտնում է ծաղիկների խանութ, ասում է կներեք մարտի 8-ի շնորհավորանքի բացիկներ ունեք, որ վրեն գրած լինի իմ միակի մարտի 8-ը շնորհավոր, ասում է այո ունենք, ասում է դե մի 15-ը տվեք։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել, չենք մոռանում սեղմել լայք, բոլոր կանանց ու աղջիկներին, ովքեր դիտում են այս հաղորդումը, թող ամեն ինչին վերաբերվեն հումորով, որովհետև ի սրտե մենք ազգում ենք ձեր ճերմության, ձեր քնքշանքի, ձեր գերեզկության կարիքը ու ցանկանում ենք, որ դուք լինեք ամենա-ամենա-ամենան ու միշտ ցենց ոնց որ շողշողակ մեր կողքի, էլի։ Ամեն դեպքում ձեզ առողջություն, հաջողություն, ցտեսություն։